Հայաստանի եւ Թուրքիայի արտաքին գործերի նախարարներ Արարատ Միրզոյանն ու Հական Ֆիդանը հեռախոսազրույց են ունեցել քննարկել երկկողմ եւ տարածաշրջանային հարցեր։ Եղբայրների նույն զորամասում ծառայելու օրենքում փոփոխություն կլինի։ Համապատասխան օրենքի նախագծին հավանություն է տվել ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի հանձնաժողովը։ Վերջին շրջանում Բաքուն հայկական կողմին պարբերաբար մեղադրում է ադրբեջանական դիրքերի ուղղությամբ կրակ բացելու համար։ Սահմանին տիրող իրավիճակը պաշտպանության փոխնախարարի ներկայացմամբ։ ԵԱՏՄ-ն ու Եվրամիությունն անհամատեղելի են, իսկ արտատարածաշրջանային խաղացողների մուտքը Հայաստան հետևանքներ կունենա։ Ռուսաստանի փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկը զգուշացնում է, թե սպառնում։ Երևանում 3 մեկնարկել է տնտեսական գործակցության եւ զարգացման կազմակերպության գլոբալ ֆորումի ասիական նախաձեռնության 6-րդ բարձրաստիճան հանդիպումը։ Նախաձեռնությունը կարևոր դերակատարում ունի հարկային թափանցիկության ստանդարտների ներդրման գործում։ Երևանի հեղեղատար համակարգը ներդրման եւ վերակառուցման կարիք ունի, հայտնել է քաղաքապետի տեղակալը։ Ավականունիստում անդրադարձ է կատարվել նաեւ հրատապ լուծում պահանջող այլ խնդիրների։ Երևանցիներին այդքան հետաքրքրող հանրային տրանսպորտի միասնական տոմսային համակարգի ներդրման ժամկետը հետաձգվում է, պատճառները տեխնիկական են։ Այսօր Եմեն սկսում է Ուկրաինայի եւ Մոլդովայի անդամակցության վերաբերյալ բանակցությունները, օրվա միջազգային լրահոսը։